Կառավարությունն իր այսօրվա դեկտեմբերի 7-ի նիստում գերակա ոլորտում իրականացվող ներդրումային ծրագրի շրջանակներում ներմուծման մաքսատուրքից ազատեց Metal World ՍՊ ընկերությունը։ Որոշման հիմնավորման մեջ նշվում է, որ Metal World ընկերության կողմից ներմուծվող սարքավորումները նախատեսվում է օգտագործել թիթեղյա տարաների արտադրության համար։ Արտադրությունն իրականացվելու է Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքում։ Ընկերությունը հիմնադրվել է 2004 թվականին։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է իրականացնել 140 միլիոն դրամի ներդրում սարքավորումների ձեռքբերման համար։ Նախատեսվում է ներդրումային ծրագրի շրջանակներում ստեղծել 3 նոր աշխատատեղ, մինչև 250,000 դրամ միջին ամսական աշխատավարձով։ Արտոնություն ստանալու համար ներկայացված ապրանքների արժեքը կազմում է 140 միլիոն դրամ։ Մաքսատուրքից ազատման արտոնությունը գնահատվում է 11.2 միլիոն դրամ։ Վահե Հովանիսյանը ներկայացրել է 2024 թվականի բյուջեի հիմնական ցուցանիշները, նշելով, որ առաջին ընթերցմամբ ներկայացված նախագծի համեմատությամբ պետական բյուջեի նախագծի եկամուտներն ավելացել են 47.5 միլիարդ դրամով։ 2024 թվականի եկամուտները կկազմեն 2 տրիլիոն 723 միլիարդ դրամ, որից հարկային եկամուտները եւ տուրքերը կկազմեն 2 տրիլիոն 613 միլիարդ դրամ։ Նախորդ տարբերակով ներկայացված էր 2 տրիլիոն 566 միլիարդ դրամ։ Սա կկազմի ՀՆԱ-ի 24.9%-ը։ Թեև սրանով մենք ապահովելու ենք կառավարության ծրագրով 2026 թվականի համար սահմանված 25% թիրախի իրագործումը, սակայն մենք շարունակելու ենք հարկային ճեղքի կրճատմանն ուղղված մեր քաղաքականությունը և մինչև 2026 թվականն ապահովելու ենք տարեկան հավելյալ 0.75%-ային կետով բարելավում, որի 0.5%-ային կետը վարչարարության ճեղքի կրճատման միջոցով։ Առաջին ընթերցմամբ նախատեսված 3 տրիլիոն 17 միլիարդ դրամ ծախսերի փոխարեն նախատեսել ենք 3 տրիլիոն 206 միլիարդ դրամ, որից կապիտալ ծախսերը կկազմեն մոտ 695 միլիարդ դրամ։ Դրանք ավելի քան 27%-ով կգերազանցեն 2023 թվականի պետական բյուջեով սահմանված կապիտալ ծախսերը։ Արդյունքում 2024 թվականի կապիտալ ծախսերը կկազմեն ՀՆԱ-ի 6.6%-ը, 2023 թվականի նկատմամբ աճելով 0.7%-ային կետով։ 2024 թվականի կապիտալ ծախսերի 42%-ն ուղղվելու է պաշտպանության ոլորտին։ Պետական բյուջեի դեֆիցիտը նախնական տարբերակի համեմատ կավելանա շուրջ 142 միլիարդ դրամով և կկազմի 483 միլիարդ դրամ, կամ ՀՆԱ-ի 4.6%-ը։ Սակայն պարտք ՀՆԱ հարաբերակցությունը 2024 թվականի վերջին չի փոխվի և կկազմի 48.3%-ը, ասել է նախարարը։ Ներկայացնելով ոլորտային ավելացումները, Վահե Հովանիսյանն ընդգծել է, որ 2024 թվականին կրթության ոլորտը ստանալու է ամենամեծ ավելացումը։ Ավտոմեքենաների տեղզնման կայանները և գազաբալոնների վկայագրման կազմակերպությունները արդեն 1 տարի է թալանում են գործարանային հեղուկ պրոպան գազով սարքավորված ավտոմեքենաների վարորդներին, նրանցից պահանջելով գազաբալոնի վկայագրման հանգամանքը հավաստող կտրոններ, որոնց համար վարորդները ստիպված են հավելյալ 12,000 դրամ վճարել։ Բանն այն է, որ 2023 թվականի փետրվարի 25-ից ուժի մեջ մտած փոփոխությունների համաձայն պարտադիր պահանջ է, որ տեխնիկական զննության իրականացնողն էլեկտրոնային համակարգի միջոցով ստուգի տեխնիկական զննության ներկայացված տրանսպորտային միջոցի սեղմված բնական կամ հեղուկացված նավթային գազով աշխատելու համար վերասարքավորված լինելու դեպքում ավտոտրանսպորտային միջոցի վրա տեղադրված գազաբալոնների պարբերական վկայագրման հանգամանքը։ Այսինքն, ավտոմեքենաների վրա տեղադրված գազի բալոնները ստուգաչափելուց հետո է միայն թույլատրվում ավտոմեքենաների տեղ զննում անցկացնել։ Հետևաբար հիշյալ դրույթը չի տարածվում այն տրանսպորտային միջոցների վրա, որոնք շահագործվում են գործարանային արտադրության հեղուկացված բնական գազով, այլ վերաբերվում է բացառապես վերասարքավորված գազաբալոններին։ Սակայն շատ վարորդներ, ծանոթ չլինելով նոր կարգին, տեղզնման կայանների աշխատակիցների ուղղորդմամբ ստիպված են լինում գազաբալոնների վկայագրում իրականացնել տվյալ կայաններում կամ դրանցից գործող կազմակերպություններում և դրա դիմաց հավելյալ 12,000 դրամ գումար վճարել։